Մեր օրերում կա մարդիկ, ովքեր դեմ են դուրս գալիս բնության օրենքներին և իրենց խորձերությունը պարզապես վայելում են, առանց տրտընջալու և կյանքից դժգոհելու։ Այսօրվա մեր տեսանյութում կներկայացնենք Խոջաբեկ գյուղի տարեց մարդկանց, Կլիմենտ և Մարիամ Վարդանյաններին։ Կազմելով իսկական հայկական ընտանիք, տվել են երեխաներին հայեցի դաստիարակություն։ Այժմ վայելում են իրենց ծերություն և ուրախանում ամեն օրվա պայծառ արևի լույսով և շնչում աշնանային թարմությամբ ողողված օդը։ Մենք արմատական Խոջաբեկցի ենք, իմ պապսեի Խոջաբեկցենվե, հերսեի Խոջաբեկցենվե, ես եմ Խոջաբեկցենվե, բոլորս Խոջաբեկցի ենք, զադացեղ Խոջաբեկցի ենք։ Նու հարյական պատերազմը մեզի շատ վնաստավեց, հերս կնաց, կերչում, չկարձավ վերադառնա, ընդեղ ամահացավ, մերս էր մինեք, մենք չորս աղբեր մեկ հուրմ, այդ դաժան տարիներին, պատրազմի տարիներին, պայեց, մեծացուց, խասուց, դաբրոցը լարի վերջացուց, ենքան խիստ մեր էր, ենքան խիստ էր, որ ոտքը թենց չէ էր գնադանի, մորս ասած է, ասած էր, եթե այդ կանչալ էր, մենք չէ, բոլորիս է բարձակում կրծությանտայիս, բոլորիս, այդ տարիներուն, անոթի ժամանակները կերտային կարդիերը ադոլգը փորեինք, կուտեինք, ղեմին կուտեինք, սինս կուտեինք, կեսանինով և նա յոլակերտայինք։ Բայց դեպրոցեն չկդրեց, չկանինք չպլա բոբլիկ, բոբլիկ շատ գնացել եմ դեպրոց, բոբլիկ եմ գնացել, քարերուն գտմի օդիս հարնիրգը, բանգալիր հետ, կուկար մեր սկապեր, գիստիկեր մանկեներ, պարգեսները։ Հիման ապրանք, լավ ապրանք, դժվարությունները երևի կոպեցին մեզի, լավ կոպեցին, ես մի քանի տարի աշխատա Ագրանովում զոդեղնիք, հետո 15 տարի նախագահ եմ աշխատել Խոջաբեկում, 6 տարի է Բագրանովկայում, վերջի կուրձերն ինքան լավ էր, ուստը 15 տարի նախագահ աշխատանք ժամանակս, ես մեխըմ չարա, մեխըմ կոլխոզին չբերի, ու պատին զարգեն շապխած կախեի, միայն ժողորդի համար աշխատա, միայն, ժողորդը չտեր ինչ կենիր, ամեն տարի, միութենական է, Վրաստանում չէ, միութենական, առաջի տեղը բերնեցի, առաջի կոլխոզն էի, որ ամեն ինչով առաջի տեղը բերնեցի, թե բերթով, թե քարտոլ է ստանալով, թե հաց է ստանալով, թե խոտ է ստանալով, թե միս է ստանալով, ամեն ինչով առաջի տեղը բերնեցի, միակ տնտեսություններ միութենական նիվա մեքենա տվին, նիվա մեքենան Վրաստանում առաջինը ես ստացա բերին իմ ինձի տվին, ես եմ նստի առաջին մեքենան։ Մեծ երանդով և աշխատանքի հանդեպ պատասխանատվության զգացումը վերոշտված Կլիմենտ պապը։ 87 տարեկան հասակում նա կատարում է տան բոլոր գործերը, չի զլանում զբաղվել գյուղատնտեսությամբ։ Բանջարանոցում աճեցնելով կարտոֆիլ, կաղամբ, ճակնդեղ և այլ բանջարաբոստանային կուլտուրաներ, նա ապահովում է ձմռան ամիսների ամբողջ պաշարը։ Մոտ 2000 լարի թոշակ կստանա, մոտ 360-370 լարի է տիգինը կարնե, հող ունի մահակին, այդոնք ինձի այսման հերիք են, շատ, նման բանի կարիք չունիմ, ոչ մի բանի, շատ, լավ կաբրին, կաբրիլ է հեջ, ծովի պես, ամեն չէ կա, խանութն է կա, ամեն ինչն է կա, բայց մեր է մեկ կարոտն է, ինչտը պարկասու, տղեքը սլավ, ամեն սլավ, կուկան, սեմ որ ամեն շաբաթ համարյա կուկան, տղեքս է կուկան, թորներս է կուկան, ծորներս է կուկան, կուկան տեսնվինք, մի օր մեր կո շաբաթ կիրակե կուկան, երկու շաբաթի կերտան վերադառնանք, այդման լավ յոլա կերտանք, հլա առաջմս լավ է, եղանանգները շատ լավ գանացին ամեն ինչով, դուրն է ինչով պետք է ծանիլայի ամեն ինչը դուրու ուսնավ, լախանան է կարս, գազարն է կարս, կանաչին է կարս, բողն է կարս, շախը, ամեն ինչը ծանիլայի, ծովի պես ուսնել էր, դես ինչ կանդեղ լարիվ ամեն ինչը, հիմի ասիր դուրը կանանչ եմ թողե, կորնգան եմ ծանիլ, որպիսի օդը մաքուրելի, խոշի չելի, ոս մի բան չելի, ստեղ էտ ուղեր մամին չէ, կանան չէ, որպեսին նսաստեղանս մակուր թատվածին շենչինք։
Կլիմենտ պապի եւ նրա կնոջ Մարիամ տատիկի համար ամեն օրը կյանքի նորեջ է, որը պիտի թերթեն ու անցնեն։ Միայնակությունից չեն դժգոհում, քանի որ օրվա մեծ մասը զբաղված են տնական գործերով։ Նրանք որպես տարեց ամուսիններ կարող են օրինակ ծառայել նույնիսկ երիտասարդ ընտանիքներին։ Մենք ընդհանուր դարձյալ լավ ենք։ Վրաստանը շատ լավ կա է, Վրաստանը։ Ես պատկերացնեի, Վրաստանը ինչպեսի լավ ճանապարհներ է ասֆալտի են, լավ ադի բաները, ինչի Աֆրիկաշին է այսանից է։ Ինքան լավ բաները, որ սա ժողովրդը կտա հանգիստ նստած սարին ծառներ ու տակը հանգիստ խորացե։ Շատ հիանալի բաներ է Վրաստանը։ Շատ գոյ եմ անձամբ ես Վրաստանի կառավարություն ասում գոյ եմ։ Լավ է, բոլորսը լավ ենք, առողջ ենք առաջմս, մենք մեր ծանտավայրեն չենք երթա, գեզատկենք, որ Հայաստանը փրկվի, խելքի ես մետք ես Հայաստանի մասին է, որովհետև Հայաստանը մերոնք, 90%-ը Հայաստանի մերոնք, տղա, թուր, աղջիկ, բան, բոլոր, հորկու, մորկու Հայաստանին, Երևանին, մեր աշխարհի խաղաղությունն է լի։ Եթե այս տարիքում շատերը դժգոհում են կյանքից, մենակությունից և նյութական դժվարություններից, ապա Վարդանյաններն ամեն ինչից գոհ են։ Իրենց կյանքը համարում են բարեկեցիկ և փորձում են արժանապատվորեն վայելել իրենց բաժին հասած օրերը։